Հայկական բարի գործական ընդհանուրմիության հայկին մասնաճյուղի անունից բարև ձեզ սիրելի հեռուստատիտողներ, ես Լուսինեն Ալբանդյանն եմ։ Այսօր ինձ հետ տաղավարում է պարոն Հարութ Բրոնոզյանը, որին մենք նախկինում էլ մի քանի անգամներ հրավիրել ենք մեզ մոտ հարցազրույցի։ Բարև ձեզ, պարոն Բրոնոզյան։ Բարև, ինչպես եք։ Շնորհակալություն, որ չմերժեցիք մեր հրավերը, և այսօր մեզ, մեր հեռուստատիտողներին կլուսաբանեք, թե ինչ է տեղի ունենում ամուր սարի վերաբերյալ։ Խնդրեմ։ Շատ լավ։ Ուրեմն, ամուր սարի պատմությունը սկսավ 2005 թվականից, երբ իրենք այդ ժամանակ Քոչարյանի իշխանությունն էր, և իրենք եկան Հայաստան և սկսան ուսումնասիրություններ կատարել այդ շրջանի ուրեմն հողի և ժայռերու որակին և այլն, և սկսան ծրագիրներ ներկայացնել այդ տեղի ոսկի հանքի ուղղությամբ։ Եվ ժամանակի ընթացքին սկսան ավելի խորանալ իրենց ուսումնասիրություններու մեջ, և 2016-ին պայմանագիրը ստորագրվեցավ, Lydian International-ի, որ հետո կոչվեցավ Lydian Armenia, և Հայաստանի բնության պահպանության նախարարությունը թույլտվություն տվավ, իսկ բնական պաշարների և էներգետիկայի մինիստրությունը ուրեմն համաձայնագիրը ստորագրեցին 2016-ի ապրիլի 29-ին։ Ուրեմն հարցը հետևյալն է, որ Հայաստանի կառավարությունը որ չափով ուսումնասիրած է այս ծրագրի մանրամասնությունները, որովհետև հանքարդյունաբերությունը, եթե լավ, որևէ հանքարդյունաբերության ծրագիր, եթե լավ ուսումնասիրված չէ, բազմաթիվ հարցեր կգնա ստեղծել։ Եվ ադիգանույնն է, որևէ բիզնեսի մեջ, որևէ ուրիշ ձևի ծրագիրներու մեջ, եթե մեկը լավ չի ուսումնասիրեր, և բոլոր հարցերը, ուրեմն անոնց կարևորությունը և վնասները և օգուտները հստակ կերպով ուսումնասիրված չեն, և որ ծրագիրը կսկսի, այդ պրոբլեմները մեջտեղ կզակին, և անյոք անշուշտ իրենց բացասական աստեցությունները պիտի ունենան, իսկ բանի հանքարդյունաբերության կզով բացասական արդյունքները հարյուրավոր դարի կդևեն, դժբախտաբար։ Դժբախտաբար, այո։ Ապա թե ոչ, ամեն իմ դանս մոդը, եթե ոսկի ելլարն է, գուկային է, ոսկի ընկարն է, իսկ որովհետև հանքարդյունաբերության կորձը պիտի քանդեն շրջանը, պիտի քանդեն ժայռը, պետք է քանդեն, որպեսզի անոր մեջ են շատ բզդիկ քանակությամբ ոսկի, արզատ կամ ուրիշ մետաղներ կարողանան առնել, առանց փշրելու չես կրնար, առանց քանդելու չես լար։ Այսինքն չի նման իր քարյուղի արդահանման կզով կամ հանելու կզով, որտև քարյուղի համար պիտի փոսը փորես մի 50-100 մետր ինչ որ է, և անդեղ են պիտի ելնա։ Այդիկա շատ ավելի մաքուր կորձ է հանքարդյունաբերության, անոր վնասները, անալ վնասներ ունի, բայց շատ ավելի տյուրին է կազմագերբելը, և մեծ դեղ չես կնար քանդել։ Ուրեմն, քանդելու և անոր հետևանքները պաշտպանելու համար, հետևանքները, եթե լավ չուսումնասիրվին, հետևաբար թե Հայաստանի կառավարությունը, թե Լիդիանը ցախողած կլան։ Ուրեմն, եթե որևէ ընկերություն ծրագիր կներկայացնի, պետք է կառավարությունը նախքան թույլտվություն ունենա, պետք է նախ լավ ուսումնասիրի, որ արդյոք այդ ընկերության ինֆորմացիան որ չափով ճիշտ է,
եւ ինչ արդյունքներ կգնա դալ եւ ինչ ծեվով անիկա կգնա վնասել այդ շրջանի վրա։ Եվ հիմա այդ շրջանը ուր կգտնվի, կգտնվի երեք կետերու միջև, ուրեմն սպեն բան արփա, դարբ եւ որոդան կետերու միջև, ջերմուկ քաղաքի մի 10 կիլոմետր անտին, գնդեված քյուրեն մի 1-2 կիլոմետր անտին, եւ հետեւաբար Սպանտարյան, եւ աս եւ որոնք քեչուտը ճուր գուդա նաեւ բանի արփա Սևանի տունելի միջոցով դեպի Սևանալիչ։ Ուրեմն այս բոլորը իրար հետ կապվածություն ունին եւ այս հանքը կգտնվի ճիշտ այս բոլորի մեջտեղը։ Ուրեմն հետեւաբար շատ բարդ է, բարձ մեկը տոպոգրաֆիային եթե նայի, կտեսնե, որ ասեղը բազմաթիվ ռիսկեր կա, որտեղ այդ շրջանը պիտի կանտվի, կանտվելու հետեւանքով, եւ որ անձրև է, եւ որ եւ այդ ջայրերում մեջ դարբեր, եւ որ կփշրվի այդ ջայրերը, հետեւաբար օքսիգենի հետ կխառնվի եւ այդ ձանար մետաղները եւ ոսկին ավելի ազատ կլան, եւ ուրեմն ձանար մետաղները ավելի ջրությամբ գտնան անձրևի ջուրի հետ միասին, որ դարբեր բոլոր ուղղություններով պիտի դարածվին, եւ պիտի դարածվին քեդերու ջրամբարներու եւ ջերմուգի վրա պիտի ազդե, Սևանի վրա պիտի ազդե, աս ամենը գա։ Ուրեմն եւ այս ընկերությունը ամեն բանի առաջ, ուրեմն այս բոլորը որպեսի հարցեր չձակին ովև է համաձայնության մեջ, լա ընդանեկան ամուսնության մեջ, լա բիզնեսի բիզնեսի ձեռակիրներու մեջ, լա հանկարծունապետության մեջ, ամենեն հիմնականը անե, որ անգերզություն պետք է լա։ Որ չխափեն իրար, այո։ Այո, եւ անգլերեն գսեն transparent, այսինքն տապանցիկ։ Տապանցիկ պետք է լա, թե իրարու հանդեպ վստահություն լա։ Վստահություն լինի, այո։ Եվ այդ թափանցիկությունը պետք է լա ոչ թե միայն Հայաստանի կառավարության հետ, այլ նաև ժողովրդին հետ։ Ժողովրդի հետ։ Որպեսզի ժողովուրդն, որտեղ այդ հողը, այդ շրջանը, այդտեղի ապրող ժողովրդին կպատկանի, իրենք հունգաբրին 24 ժամ օրը։ Հետևաբար ովև է հետևանք, այդ մարդիկն է, որ պիտի իրենց վրա ստանան։ Իսկ Երևանի մեջ ապրողը ոչինչ պիտի զգա, կամ Գյումրիի մեջ, Գյումրիի մեջ, կամ Վանաձորի մեջ, կամ Ղապանի մեջ։ Ուրեմն այդ շրջանի ժողովուրդը պիտի տեսնե, որ եթե այդպիսի բանը լա, մանավանդ որ ջերմուկը ունի իր հանքային ջուրը, որ կանի հայրավոր դարի ուրեմն եղած է, եւ բազմաթիվ հանքստյան կենտրոններ կան, հյուրանոցներ կան, եւ առողջական կենտրոններ կան, որ եւ այդտեղ ուրեմն պետք է մաքուր օդը լա, մաքուր ջուրը լա, ցայն բեջը լա, փոշի բեջը լա, այդ բաներն են, որ կգրավեն մարդոց, որ երտան ջերմուկ։ Ամբես որ երբ այս բոլորին մեջ են, ի հայտ գուքան, որ դարբեր ծևի ուրեմն ռիսկեր պիտի մեջտեղ լան, հետևաբար ժողովուրդը բնականաբար պիտի ոտքի գնա։ Իսկ եթե լիդիան ընկերությունը, կամ ովև է ընկերություն, որ այդ կորզը պիտի անի, եթե transparent, ինչ էր այդ բառը, թափանցիկ կերպով
չի գաբեր հաստատե ժողովրդին փաստադրելով, որ այս պրոբլեմները, այս մտահոգությունները, որ դուք ունեք, ադոք բիլի չլան։ Եվ պետք է պաստեն ադիգա, առանց պաստի չլար, խոսելով չլար ադիգա։ Պարոն Բրոնոզյան, վստահ եմ դուք հայաստանյան դեպքերին հետևում եք։ Մենք հիմա տեսնում ենք, որ կարծես թե ժողովուրդը ավելի վստահաբար սկսեց պայքարել այս ծրագրի դեմ։ Եվ ասենք առաջել բողոքներ կային, մտավախություններ կային, բայց հիմա ավելի բացահայտ եղավ։ Եվ այս հիմա այսօրվա դրությամբ Լիդիան ընկերությունը ով նախ ովքեր են բաժնետերերը, ասենք մենք լավ չենք հասկանում այդ օֆշորային կազմակերպություն է, ովքեր են այդ Լիդիան ասացի բաժնետերերը, կարծես մի սենց միստիկ հովանու ներքո ինչ-որ մի մարդիկ են, սուպեր մարդիկ են, որոնց մասին գրեթե ոչինչ չգիտի ժողովրդի, նախ ովքեր են իրենք, գիտեք ովքեր են բաժնետերերը։ Այս ընկերությունը նախ Այսքի առաջ ովև է հանկարդյունաբերություն չէ գալարած։ Այսինքն նոր աստեղծ ընկերություն մնե, մանուկ մնե, որ նոր գծնի գոր։ Բայց ովքեր են դրանք, հայեր են։ Եվ հետևաբար, ինչպես այսպիսի նոր ընկերություն կգազմվի, ուրեմն ոքան մարդիկ կողքովի և գսեն, որ եկեք ընկերություն կգազմենք նոր, և մեծ հարուստ ընկերություններ կլան, որ գսեն, որ մենք կուզենք բաժնետերը լալ այսպիսի բանի։ Ուրեմն իրենց գործը, ուրեմն investment ունել, այսինքն ներդրում ունել դարբեր ծրագիրներու մեջ և հետևանքով շահույթ անել։ Իրենք ունին տրամ և գաբեր և կուզեն այս հանկարդյունաբերությունը կամ ուրիշ հանկարդյունաբերություն կարևոր չէ։ Ուրեմն ավելի օրայան ընկերություն մգա և ուրիշ ընկերություն մնալ գա, կարևորը անե, որ ասոնք կարողացան իրար կողքովի գալ և ասել, որ մենք ասանք նոր ընկերությունը սկսանք և Լիդիան նալ եկավ ուսումնասիրություն առավ և հետևաբար ասին, որ մենք այստեղը պիտի ուզենք այսպիսի ծրագրի ներդրումը ունենալ։ Բայց ներդրումը իշահ ժողովրդին պետք է լինի նաև, ոչ թե միայն իշահ ընկերության։ Եվ պիտի նայի, որ ժողովուրդը, երկիրը, իշխանությունը և նաև կառավարությունը և այդ բնակող ժողովուրդը, որ չափով ինքը պիտի շահ ունենա այդ ծրագրին և որ կանով վնաս պիտի լինի։ Հիմա ո՞ր է հանկարդյունաբերություն 10-15-20 տարի կրնադևել, որուն ընթացքին այդ դեղի մարդիկ կնար աշխատիլ և շահույթ ունենալ, չէ՞։ Բայց 10-15-20 տարի հետքը այդ աշխատավորները այլևս կորձ պիտի չունենան, անկորձ պիտի մնան։ Եվ հետևաբար ինչ կմնա նաև այդ շրջանի կանտումը և նաև այդ ուրեմն հրապարակական ջրերի և այդ շրջանը, քանի որ ջրերի կենտրոն է, եթե լար այդտեղ Հայաստանի մեկ անգույմը, ուր ոչ քետ գա, ոչ ճրամպար գա, ոչ Սևան գա, այդ բարակային վնասը շատ ավելի մինիմիզացված գլար և ժողովուրդը ոտքի չեր գնար, որովհետև վնասելիք բան չկա։ Այստեղ թե քետնի ճյուղերը պիտի բանալան, թե ջերմուկի ճյուղերու վրա պիտի ասեցյունը, Սևանի վրա, այդ շրջանի վրա, այսինքն դեղը, դեղականքը ովև է այսպիսի հանկարդյունաբերության ծրագրի շատ կարևոր է, նույնիսկ ով Ամերիկայի և Կանադայի և աշխարհի մեջ, երբ որ շատ այսպիսի ազգային դեղերը լան, ժողովուրդը ոտքի կգնա և դարիներ կդևե մինչև որ վերջնական թույլտվություն տան կամ չտան։ Այս պայքարը նորություն չէ, ասիկ դարիներ ի վեր դարբեր շրջանների մեջ Ամերիկա, Եվրոպա, ամեն տեղ գլան։ Ամենց որ Հայաստանին նորմալ պայքար է և մանամատ որ ընկերությունը նոր աստեղծ ընկերություն է և փորձարարություն չունի և իրենք չեն լավ չեն ուսումնասիրած, այստեղ շատ կարևորը բացատրեմ, թե
Բայց իրենք ինչ բան ըրազեն, ուրեմն կոնսուլտացիայի ընկերություններ ըրազեն եւ որոնք այս ծրագիրը ուսումնասիրած են։ Բայց ասոնք ջանցված ընկերություններ են, ուրեմն մեկը որ ծանոթ չէ հանքարդյունաբերության կզով, թե ինչպես ինչ պրոբլեմներ կլա, գնահի որ այս ընկերությունը լավ ընկերություններ են եւ մեծ էսպես ուսումնասիրություններ արած են, ուրեմն լավ արդյունք պետք է դա այս ծրագիրը։ Եվ ճիշտ այդ հիման վրա է, որ բայց այսպիսի ծրագիրներու մեջ այդ մանրամասնություններում պիտի ուսումնասիրես, որում մեջ են պիտի տեսնես ինչ պրոբլեմներ կլան ձախքին։ What the devil is in the details, այո։ Եվ շատ անգամ այդ կոնսուլտացիայի ընկերություն գտնան տետևագի անցնել, որ տուն չսկաս ամեն ինչը խորը երթալու։ Ուրեմն ես եվ որ սկսա գարտալ, ես քիմիայի ինժիներ եմ եւ 23 տարի ջրերի եւ ինդուստրիալ ջրերի եւ գոյուղի մաքրման գործով աշխատած եմ, թե Սաուդի Արաբիա 5 տարի, թե Ամերիկա եւ նաեւ Հայաստանում 2 գոյուղի մաքրման գայան դերատրած եմ Tüfenkian hotelnerun meg tsapatakh kure bo seva legi yedevi gomne yev misnal zoraket kure vore vanadoris mi 20 kilometr antin kedi yezerke uremen baron tüfenkian james tüfenkian atsevov profesional gerbo uzets por ait hyranotsneru gerdachere քելին գամ սեվալեջի մեջ չերտան, այլ մակրովին եւ հետո երտան։ Եվ անոր այդ բիսի սիստեմներ պետք է դերատրվին այսօր սեվալեջի եզերքը, որբեսի սեվալեջի չաղդոդի եւ ունենակ մակուր լիճ։ Եվ ոչ թե գերդաչրերի հավաքման կենտրոն։ Անոր համար ուրեմն իմ գաբերը, այսինքն Հայաստանի հետ եւ տնտեսական բաբանության կզով, արդեն 23 տարի ես աշխատած եմ մոդիգից, այսինքն ուրեմն երբ որ այս ծրագիրը ես դեսա, ես սպաներգա, որ դեսա, որ դժգարություն կա, բայց ես լավ չեմ հասկանում, որտեղ ես հանքարդյունաբերության եւ գեոքիմիայի մասնակից չեմ, քիմիայի ինժիներին գրած եմ, բայց գեոլոգիայի մասնակետ պետք է լա եւ անոր եւ պետք է հանքարդյունաբերության փորձարու պետք է լա, որպեսզի գիտնա, որ ինչ պրոբլեմներ գծակին եւ ինչ դգար ինչ սխալներ ներգայացված են այդ լիդիանի դոկումենտների մեջ։ Ամենս որ ուրեմն քանի որ դեսա դերագանքը, որ իսկապես զարմանալի է, որ այդպիսի դերմը պիտի կարենան առանց պրոբլեմի, ուրեմն հանքարդյունաբերություն են։ Եվ իրենք եկան Լոս Անջելես 2014-ի վերջավորության, և հանդիպում ունեցան Լոս Անջելեսի և Նյու Յորքի խուբ մարդկանց հետ, ուր իրենք ներգաղացին իրեն ծրագիրը և ուզեցին ծևոմը թույլդուվությունը ստանալ, գամ օքեյը ստանալ սպիրկահայության, որը լավ մոդեցում է, որպեսի իրեն ծրագիրը հարաշտիմ է, լավ է, որ դերգացնե, բայց ներգաներեն փոլորեն ովև է մեգը, ովև է ոչ ուսում ունի, ոչ փորձարություն ունի, ոչ աշխատած է բնության բաբանության կզով, ուրեմն գլուխնին գշարջեն եւ մտիկ կնեն։ Ուրեմն ես ներգաչեղա այդ հանդիպումին, բայց իրենց ուղարկած իրենց ուսումնասիրությունը փոքր մի 30 էջանոց մեջը գար մեկ դիագրամը կծակրությունը, թե այս պրոցեսը ոնց կկատարվի։ Ես այդ պրոցեսը նայելով Լիդիանին մոտ 50-60 հարցեր տվեցի, պարզապես այդ մեկ էջի վրա, եւ իրենք ալ պատասխանեցին, բայց իրենք ասեցին, որ այստեղ փոճամբար պիտի չի լինի, ամենես որ շատ ավելի պրոբլեմ չլա։ Ուրեմն ժողովուրդ, անոնք որոնք հանդիպեցան, մեկը բիզնեսմեն է, մյուսը ինժիներ է,
Բան, այսինքն ոչ վեցով չհասկացան մանրամասնությունները եւ մնացած մասերը ֆինանսական բաների մասին էին, իսկ ես ֆինանսից զերո, ոչինչ չհասկանամ։ Անոր համար իմ մասնակցությունս ներելալով ես գենդրանացա բնաբանական հարցերի վրա, որտեղ այդ է իմպորտացիոնը եւ ուսումը։ Եվ անոր հետևանքով ես ստիպված եղա դեսնելով վնանքը, ստիպված եղա գաբիլ եւ փնտրել միջազգային անկախ մասնակիցների բնաբանական գծով։ Եվ 40 տարբեր մարդկանց ինտերվյուներ էի հետ 4 հոգի գրզադել, որոնք թե քիրքեր կրած են, թե տարբեր զեկույցներ ունեցած են, թե աշխատած են 25 տարի ավելի, եւ բոլորը PhD դոկտորական բանի մեջ, երկուքը Ավստրալիայից, մեկը Կոլորադոից, Ամերիկայից, իսկ մյուսն էլ Կանադայից։ Եվ այս երեք երկիրները, Ավստրալիա, Ամերիկա եւ Կանադա, ջանցված են իրենց հանքարդյունաբերության դարիներու արդատության եւ բազմաթիվ հանքեր կան այսօր Ավստրալիայի մեջ, Ամերիկայի մեջ եւ Կանադայի մեջ։ Եվ դա պեր ընկերություններ կան։ Այսինքն այս ընկերությունը շատ, որտեղ այս հանքարդյունաբերությունը ամենադժվար գադարելիք ջյուղն է, որում մեջ ամեն մարդ չի գնա մտնել։ Մեծ տեխնիկա պետք է, մեծ մեքենաներ պետք են, այդ ժայռերը կանտելու եւ այլն եւ այլն, եւ շատ ռիսկեր կան գտնան մարդիկ մահանալ, որտեղ ծորեր բաներ բիդի փորեն եւ մարդիկ գտնան դարբեր հարցեր ունենալ։ Այս բարակային օրնակ այս ծրագիրը պետք է որ դուրսից ցիանիդ բերեն եւ 1 տոննա բարգերու մեջ, ուրեմն մեքենաներով պետք է կան, եւ պիտի այդտեղ տնեն, հետո պիտի անոնք ջրի մեջ հալեցվի, խառնվին, եւ ուրեմն աջարի փոշիները կամ փոքր քարերու վրա ացիանիդը որ գտնեն, ոսկին ացևով կհավաքեն, եւ դա գնալ ավազան պիտի ելա, որում մեջ ացիանիդը եւ ոսկին եւ այլն պիտի հավաքվի, եւ հետո նաեւ պիտի օգտագործվի ադոր մեջ ուրիշ ֆիլտրացիայի միջոցով, կարբոնի ֆիլտրացիայի միջոցով առնեն այդ ոսկին։ Սակայն միայն այդ դեղափոխման գործին մեջ արդեն մեծ ռիսկեր կան, ճամփան գրնա տապիլադիգա, գրնա սահիլ մեքենան եւ այլն, եւ դո այսինքն ռիսկերը շատ են ամեն մեկ բանի մեջ, եւ այս ընկերությունը փորձարությունը այսպիսի ծրագիրներու շատ կարեւոր է։ Եվ անոր համար, երբ որ այս ընկերությունը սկսավ աշխատել 2005-ին, նաեւ իր հետ միացավ ուրիշ ընկերությունը, որ գոչվի Newmont։ Newmont-ը աշխարհի ամենամեծ, ամենազորավոր ոսկի հանող ընկերությունն է աշխարհի։ Եվ ուրեմն այդ աշխարհի ամենամեծ ընկերությունը Լիբիայի հետ միասին սկսան այս ծրագիրը 2005-ին։ Սակայն 2010-ին այս ընկերությունը քաշվեցավ ծրագիրը։ Newmont ընկերությունը, աշխարհի ամենամեծ ընկերությունը, քաշվեցավ այս ծրագիրը եւ գապ չունեցավ այլևս այդ ծրագրի հետ։ Հիմա ինչու ինքն էր բանը իրանց argument-ը, որցարու որ միլիարդներ քաշ իրենց կրբան ունին, ինչու համար այդ ընկերությունը քաշվեցավ։ Ես բիդի բարձրան չիդամ, որտեղ չեմ գիտեր։ Բայց փորձարու ընկերությունը, երբ որ ծրագիրը գլա,
At portsarutyun enger portsaru engerutyuna lav hodarutyun unni. Aniga arten shutna desnelo shat tyrutyam gdesne vor inch problemner bidakin yev nakh kam probleme zakeli gkashvi. Adiga portsarutyan et yanki portsarutyunin darineru portsarutyunin. Yev irents anuna chen gnar avrel ambisi drakirin mech vor vstavutyun chiga. Gam dgarutyunner ga yev chen gider vor inch pidilini. Ուրեմն ասիկա իմ պատասխանությունն է որ ով է դրակի մեջ փորձարու ընկերությունը շատ լավ գուսումնասիրի եւ արդեն քանի որ շատ այդպիսի դրակիներ ռազե ամիջապես գտնվում է որ այստեղ ինչ խնդրեմ գլա ինչ բան գլա բայց այս ընկերությունը ունի եւ նոր ընկերությունը եւ ավելի ուզեն ռոպագանդիցեվով իրենց դրակիրը հարաշտանել Ուրիշ բան չունին, որտեղ կորց չունեն, եթե ովևէ բան ցույցան, որ իրենք միջազգային ստանդարտների եւ ամենաբարձր մակարդակով կորց արածեն, թող ցույցան։ Բայց չունեն։ Միակ բանը որ ունեն, ռոպագանդան է։ Այո, ու ես կասեի, որ բավական լավ էին անում ռոպագանդան։ Ես ինքս հետևում էի ձեր հարցազրույցներից հետո անցած նախանցած տարիներին։ Պարոն Բրոնոզյան, եւ շատ ոնց ասեմ խորամանկ ձևով իրենք այդ ռոպագանդան անում էին ընդգրկում էին ժողովրդին չգիտեմ ոնց էին ինսենտիվները ոնց էին աշխատում բայց մարդկանց էին ընդգրկում համայնքային ծրագրեր էին աջակցում իսկ ասենք Ազեն աչքով էլ պարզ է որ եթե մի corporation կամ փող վաստակող կազմակերպություն համայնքային ծրագրերին աջակցում է ուրեմն իր նպատակները բավականաչափ ուրիշ են այսինքն իրանք դա շատ լավ անում էին ես այդ հարցազրույցները դիտում էի այդ խեղճ ժողովուրդը որ պատճառաբանում էր որ իրենք աշխատանքի կարիք ունեն գումարի կարիք ունեն իրենց ծիրան իրագիները վաճառեցին կոպեկներով ամբողջ ավերակների վերածեցին այդ ամբողջ տարածքը մենք շատ խոսեցինք դրա մասին պարոն Բրոնոզյան ժամանակը չի որ կոնկրետ քայլեր անեն ի՞նչ բան ասա գալիս են իրանց համար իրանց փողի համար ավիրում են երկիրը հետո գնում են մենք է խոսում ենք խոսում ենք խոսում ենք արդյունքը ի՞նչ ալ մենք խեղճ ժողովուրդը ի՞նչ պիտի անի եթե ուրիշ բան մը որ ները կեղտոտվեն ու թունավորվեն ու ամբողջ մի փոքր մի բուր երկիրը ո՞նց կարելի է տենց բանը անպատասխանատու վերաբերվել Լիդիանը նախ եկավ գարձեմ Եվրոպայի մեջ երգիր մը փորձեցին պամանել չկալեց Վրաստանն էլ հրաժարվեց ինչու հայերը համաձայնվեցին Թուրքիան եկան անդերեն ալ չեղավ Վրաստան կացին հոն ալ չեղավ Հա վրաստանը չհամաձայնվեցին Ուրեմն Հայաստանը գերեվի թե ամենա խոցելին էր ամենա ամենա քույլն էր ամենա ասենք ոչ պրոֆեսիոնալ երգիրն է ուրիշ բան չասելու համար որբեսի որոնց վրա ամեն ինչ գկալ է գարձես իրենց համար կարևոր Որչադաշտ ոնց որ լինի աֆրիկյանին հետամնաց երկրների պես պահեց Հայաստանը իրան ես շատ վրդովված եմ այդ հարցով ուրեմն գարձես Հայաստանը ծախու է եթե իշխանություններն ալ եթե ավելի կորումպացած են շատ ավելի Եվ եթե հայրենասիրության բագաս կա, որ կորումպացիան ուրդեն գուկա, երբ որ հայրենասեր չլաս, գծախես, երգերը դալ գծախես։ Հիմա ծախեցին հասկացանք, է հիմա ինչ անենք, հիմա հիմիկվա քայլերը ինչ պիտի լինի մեր։ Ուրեմն կարևորը անե որ երբ որ այս ընկերությունը եկավ եւ համաձայնակիրը լին համացայնի քրի ներեն յետքը իրենք նոր զեկույցման էին մի դարի յետքը մարդի ուրեմն մարդի 2017-ին ուրեմն ապրիլի 29-ին ստորակրվեցավ 2016-ին ստորակրվեցավ ապրիլին մարդի 2017-ին իրենք այս մեծ զեկույցը տեխնիկական զեկույցը ավելացրին ասելու որ իրենք պետք է դագավին ուսումնասիրեն ամուսարի գիոքիմիան, այսինքն քարերու վորակը պետք է դագավին լավ չէ ուսումնասիրված, եւ անոր համար գուզեն աշչապ 200-300 հազար դոլար պետք է
Հետո ջրերի մաքրման համար պետք է նորեն ավելի ուսումնասիրություն ունենան, անոր համար պետք է ուրիշ 200,000 դոլար պետք է, եւ ջրերի ոնց պիտի օգտագործվի, այդ ամեն ջրերի շարժումներու մասին նորեն պետք է ուսումնասիրեն։ Եվ այս երեք բաները ամենակարևոր հարցերն են, որ պետք է ուսումնասիրվեր նախքան իրենք կային եւ համացանեկիրը ստորակրեին եւ համացան նախ պետք է աս բոլոր իրականությունները ուսումնասիրվեր եւ սկիզբից ներգրավվեր Հայաստանի կառավարության որ չրին եւ ադիգա Պարոն Բրոնոսյան, մի րոպե ձեզ ընդհատեմ։ Իրենք գումար աշխատող մարդկանց խումբ են, որոնք ֆինանսական հետաքրքրություն ունեն։ Պետք է բառը ստեղ ճիշտ չի։ Այդ մարդիկ շահագրգռվածություն չունեն, որտեղ հակառակը իրենք պիտի նենց անեն, որ քայլեցնեն իրենց գործը։ Հիմա մենք, որ հասկանում ենք, թե ինչ է արվում, այդ հասկացող մարդիկ, այդ թվում նաև այն ժողովուրդը, որ հիմա ապստամբեց Ջերմուկում եւ գնդեվա ոնց է գյուղի անունը։ Գնդեվազի ժողովուրդը եւ Ջերմուկի ժողովուրդը եւ ոտքի կանգնեցին բնապահպան ակտիվիստներ։ Ու իմ իչալուց ինձ մի քիչ նեղ սրտացմա մի հանգամանք։ Երբ որ մարդիկ ասում են բնապահպանական աղետ, սա բնապահպանական աղետ չի միայն։ Սա համազգային եւ շատ վտանգավոր ծրագիր է։ Ու գիտեք ինչն է ինձ, հենց երեկ մենք մեկի հետ ես վիճում էի, կներեք, որ ձեզ ընդհատում եմ, բայց սա կարևոր է, որովհետև սրա մասին ուզում եմ անպայման այսօր խոսենք։ Արդեն լսեցինք, հասկացանք, Լիդիանը չի անելու, մենք Լիդիանի վրա չպիտի ունենանք պատասխանատվություն։ Պատասխանատվություն պիտի վերցնենք մենք ինքներս։ Լիդիանը փող աշխատող կազմակերպություն, այսօր Հայաստանի մոտ թուլություններ նկարտեցին, ստեղ կաշխատեն։ Չաշխատեց, կգնան Ադրբեջան, Ադրբեջան չաշխատեց, կգնան Աֆրիկա։ Այսինքն մենք իրանց հետ չպիտի կապենք մեր ստրատեգիական եւ քաղաքական եւ տնտեսական որոշումները։ Այսինքն դա մեր որոշումը պետք է լինի, ոչ թե իրենց որոշումը։ Հիմա մի հարցի շուրջ եմ ուզում խոսեմ, որի մասին երեկ խոսեցինք։ Իմ ում հետ որ վիճում էինք, ինքը ասում էր, գիտեք, միջազգային ներդրումներ Հայաստան չեն ա, ասում նայի, միջազգային ներդրող մարդը, եթե խելացի մարդ է, տես դուք ինքներդ ասեցիք, մեծ կազմակերպություններ եւ հետ քաշվեց։ Որտեղ ներդնող կազմակերպությունը խելացի ձևով ներդնող, ոչ թե քանդող եւ ավիրող կազմակերպությունը։ Նայում ա, որպեսի երկիրը ունենա հստակ քաղաքականություն, երկիրը ունենա տնտեսական հստակ մոտեցումներ, երկիրը ունենա ամուր հիմքեր։ Իսկ եթե մենք այսօր կոմպրոմիսի ենք գնում մի ծրագրի մեջ, որը պիտի մեր երկիրը քանդի, որը մեր երկիրը պիտի թունավորի, որը մեր երկիրը պիտի վնասի, վաղը մյուսօր ով ստեղ ինվեստ կանի, հակառակ կասեն Լիդիանի պես կազմակերպությունների հետ դրեցիք, ավիրեցիք երկիրը, ինչի՞ պիտի մենք ձեր հետ աշխատենք։ Հակառակը, ճիշտ հակառակը, եթե մենք այս ծրագիրը այսօր քայլացնենք եւ վնասենք մեր երկիրը, մենք կորցնում ենք հետագայի բոլոր կարևոր ինվեստմենտները, ներդրումները։ Համաձայն եք իմ հետ, թե չէ։ Հիմա ուրեմն կարևոր ան է, որ այո, Հայաստանի որոշում դատարողները երևի թե նույն մագարտակի մարդիկ են, ինչ որ անոնք որոնք ներդրող են։ Ամենս որ իրարու լեզվով Հայաստանը մի քիչ փոխվեց, պարոն Բրոնջան, իրարու լեզվին գերեւի թե լավ են հասկանում։ Եվ միսը պամսե միսնալ օքեյ է ասում։ Այսինքն եթե երկիրը իր ազգային հստակ ծրագիրները չունենա եւ ստրատեգիաները չունենա, գործվի, ասիկա Հա, մենք էլ կողքից կնայենք, որ ոնց է կորսվում այդ երկիրը։ Իմ վրթովում գիտեք ինչու՞ն է։ Որ մենք բոլորը հասկանում ենք եւ ինչ պիտի անենք, մեր արած ինչ պիտի լինի։ Օրինակ դուք էս ամեն ինչը ասում եք։ Դուք, պարոն վարչապետին, կառավարությանը զրուցել եք իրանց հետ, ներկայացրել եք, ձեր կարծիքը ասել եք։ Հիմա մենք խոսում ենք, ես չգիտեմ մեր հերոսպատողները ովքեր են։ Մենք 2018-ին ես եւ երկու իմ կոնսուլտանտներս եկանք Երևան եւ հանդիպումներ ունեցանք Պրոտյան Բաբաոթյան, Էներգետիկ Մինիստրության եւ նաեւ Դիկրան Ավինյանի հետ,
Եվ եւ ներգաղթին մեր ծրագիրները եւ անգեզադ մեր բոլոր մոտ 19 ուսումնասիրություն կատարացինք եւ այդ բոլոր ուսումնասիրությունները ուղարկացինք կառավարության դարբեր անձերու եւ հիմա ամենավերջինը որ նոր մի քանի օր առաջ ստացանք Adiga bili noren darazvi ad polor gazmagerbutyunerun Hayastani karavarutyan azgayin jogovi antamnerun yev darper nakhararutyunerun vorpesi menk irents gudank mer usumnasyurtyan artyunknere voroshume irents vra e menk iramum chunink voroshelu menk bazabes parum bronozyan բայց ես մի խնդրանք ունեմ։ Խնդրում եմ, երբ որ դուք հետևանքների մասին նկարագրում եք, դուք ասացիք, որ ֆինանսները, ասենք ձեր ուժեղ մասը չի, որ ես ճիշտ ասած դրա հետ համաձայն չեմ։ Ձեր անձը իմանալով ես գիտեմ, որ ֆինանսներն էլ ձեր ուժեղ մասերից է։ Դա մեկ։ Երկրորդը, գիտեք, ինքն է թուլացնում պայքարը։ Մի հատ լսեք ինձ, խնդրում եմ լսեք։ Երբ որ սա ներկանում է որպես բնապահպանական աղետ, սա բնապահպանական աղետ չի միայն, սա նաև հետագա ֆինանսատնտեսական ներդրումներ, այսինքն փակող ճանապարհ է, որովհետև եթե մենք այսօր հանքարդյունաբերություն դարձնում ենք մեր եկամուտի հիմնական աղբյուրը եւ դրա վրա են կառուցում մեր տնտեսությունը, մենք վանում ենք բոլոր առաջադեմ ներդրողներին։ Ես ուզում եմ, որ սրա վրա լինի շեշտը, որտեղ ժողովրդին դրանով է խափում Լիդիանը։ Ասում էր աշխատատեղեր կստեղծվի, մանկապարտեզները կաշխատեն, դպրոցները կաշխատեն, մարդիկ կհարստանան, արտագաղթ չի լինի եւ այլն։ Հասկանում եք ինչն է մանիպուլյացիան, որ իրանք տնտեսականը դարձնում են տեսանելի։ Մենք հակառակը պիտի ցույց տանք, որ այդ տնտեսականը ոչ թե առաջադիմական, այլ հակառակը։ Հակառակը։ Ուրեմն ո՞վ է ծրագրի մեջ։ Հիմա դու գուզես օրնակ դու մսարկել։ Բայց գրնասսել որ ես դու նսարկելու դեր գրնամ մեծ հողադարած կառնել եւ խնձոր ցանել։ Եվ կամ այդ շրջանի մեջ ես գուզեմ հոթել սարկել։ Ուրեմն Հայաստանի կառավարությունը եւ բիզնեսի բիզնեսմենների ասոցիացիան պետք է ասեին որ շատ լավ, ասիկա մեկ ներդրումի կարելյություն է, ուրիշ ինչ ներդրումի կարելյություն կա, որ Ջերմուկի շրջանի մեջ օրինակ ավելի մեծ սպասարշրջության կենտրոնները լան, մարզական կենտրոնները լան, սպիրկահայերի համար ասենք շրջան լավ որ նոր դուներ սարկվին, անդեղ հանքստյան կան, գամ ջրերի Ջերմուկ անունը հիմա եթե անտեղը հանք սարկվի, այդ Ջերմուկ անունը մինագը միլիոններ գարժե, եթե անտեղը հանք սարկվի, այդ Ջերմուկ անունը այլևս զերո արժեք կունենա, արժեք չունենա։ Արդեն ես ձեզ ասեմ, որ երբ որ ամուր սարի խնդիրը սկսվեց, Ջերմուկի բանը հեղինակությունը իջավ եւ նույնիսկ տեղաբնակները ասում են, որ իրենց ապրանքը գյուղատնտեսական ապրանքի գինն էլ իջավ, նույնիսկ հակը դեռ չաշխատած։ Այսինքն տնտեսական վնասը դուք պատկերացնում եք ինչքան հսկայական, ու ես ուզում եմ, որ սրանից հետոյի մեր advocacy-ին, այսինքն մեր պայքարը այդ գործի մեջ ոչ թե միայն բնապահպանական լինի, անթադ բնապահպանության մասին են խոսում։ Այսօր եթե գործարանները աշխատում են, ժողովուրդը շատ լավ չի ըմբռնում բնապահպանական աղետը, բայց ժողովուրդը շատ լավ հասկանում է, որ այսօր իր այգին չկա, այնց իրանը, որ ինքը վաճառում էր եւ իր երեխային պիտի կերակրեր, ինքը այդ այգին այլևս չունի։ Իրան տվեցին մի քանի կոպեկ, այդ մի քանի կոպեկը ինքը ծախսեց, վերջացավ, այսինքն էլ այլևս ինքը եկամուտ չունի։ Ջերմուկի հանգստյան տունը, որը ուներ մարդիկ, որ գալիս էին հանգստան, ջուր էին խմում, հիմա ամուր սարի մասին լսեցին, այլևս չեն էլ ուզում գնան այնտեղ։ Լավ, ես էլի հարցում ունեմ։ Ինչու՞ համար Հայաստանի կառավարությունը այդ ծերսածը չրավ։ Գիտեք, ես օրնակ մտածում եմ, որ Հայաստանի կառավարության հետ կապված ես լավատես եմ, մենք Թավշյա հեղափոխությանը հավատացինք եւ այլն։ Պարոն Բրոնոզյան, մարդկանց պետք է ստիպես որ լսեն։
Լսեն եւ հասկանան։ Հիմա այսօր կառավարության ասում են, դե ես լսեցի, երեք լսեցի ու էլի շատ վրթովեցի։ Հիմա բանը, խոսնակը բան անում, ասում է, հիմա կառավարությունը ինչ որոշում է ընդունի, դադարեցնեն Լիդիանի գործունեությունը եւ հանքի շահագործումը, եթե կառավարությունը այդպիսի որոշում ընդունի, սխալ կլինի, որտեվ տնտեսական վնաս կլինի։ Եթե ընդունի, որ դադարեցնեն, էլի սխալ։ Ես համաձայն չեմ դրա հետ։ Հակառակը, միանշանակ, եթե կառավարությունը որոշում ընդունի, որ Լիդիանին կանաչ ճանապարհ ցույց տան եւ շարունակեն, դա կլինի ոչ թե սխալ, դա կլինի ճակատագրական սխալ եւ կառավարության համար, եւ ժողովրդի համար, եւ բոլոր ներդրողների համար։ Որտեւ եթե դուք ներդրող եք, ես օրինակ ներդրող եմ, ասենք թե ուզում եմ փոքրիկ արտադրամաս տնեմ եւ գալիս եմ զարգացած երկրից, ես կգնամ, կներդնեմ մի տեղ, որտեղ վստահ չէ, որտեղ ծորակը բացում ես եւ սև գույնի ջուր է գալիս, ես այնտեղ ինչ որ բան կդնեմ, հլը մի հատ ինձ բացատրի, կդնեմ, կամ որ այդքան բաներ կան, որ տեսանելի բաներ են, հլը դեռ հանքը չի աշխատում, բա որ աշխատի, ինչ անենք, դնենք, փակենք այդ երկիրը բանալիով, բոլորս գնանք ուրիշ տեղ։ Ուրեմն հարց երևի է, թե նախկին, թե նոր իշխանությունները։ Իշխանությունների վրա մի դրեք պատասխանատվությունը։ No. Մենք բոլորս պատասխանատու ենք։ Իշխանությունը չի պատկանում այդ երկիրը։ Պարոն Բրոսյան, ինձ մեկ ասում է, դու գնացիր Ամերիկայում, քո համար հանգիստ ապրում ես, մեծ-մեծ խոսում ես, ճիշտ է ասում, ես համաձայն եմ դրան։ Մենք եկել ենք դեռ Ամերիկայում հանգիստ ապրում ենք, մեծ-մեծ խոսում ենք։ Ո՞վ է որոշում առնողը։ Որոշում առնողներին պետք է օգնել։ Ես ուզում եմ այո կամ ոչ պատասխան տա, ինչ որ մեկը։ Որոշում առնողը ամուսնարի կձով, ով է որոշում։ Մենք ասում ենք բնապահպանակ, այն մարդն էլ ասում է, դե ժողովրդը հիմա կարիք ունի եւ այլն, թող 100 տարի հետո ինչ ուզում ար լինի։ Ոչ, տենց չի։ Այսօրը խնդիրը, այսօրվա խնդիրը նա է, որ եթե մենք թունավորենք այդ ջրերը եւ սխալ քայլեր անենք, ներդրումների ծրագրերը ընդհանրապես կդադարեն Հայաստան։ Ոչ թե միայն Ջերմուկում կդադարեն, այլ ընդհանրապես Հայաստան կդադարի։ Ինչու որոշում առնողները, ով որ գուզե թողալա։ Ինչու այդ որոշում առնողները այս ծրագիրներու, որ գսորակրեն գոր։ Ինչու այդ որոշում առնողները չեն անում այնինչ, որ դուք ասում եք։ Որտեւ երևի չգիտեն, ես ինչ իմանամ, որտեւ իրանք մտածում են, որ այսօր եթե Լիդիանը, չգիտեմ, 100 հազարի ներդրում արեց եւ դպրոց վերանորոգեց, կամ էլ մանկապարտեզ բացեց, կամ էլ թե չէ ժողովրդին 10-10 հազար դոլարական փող տվեց, ուրեմն բան ոչինչ, թող իրանք անեն ինչ որ պիտի անեն։ Ես էլի պատասխանեմ, ինչ է պատասխանը։ Մեկ փարգա։ Ձուլություն եւ ոչ հայրենասիրություն։ Գիտեք, հայրենասիրություն բառը ես ճիշտ ասած դրա վերաբերյալ կարծիք, բայց հիմնականը ավել մեկը իր չափով հայրենասեր է իրան համար։ Պատադրեմ դեզի։ Այն մեկն էլ ասպատող, իմ երեխաս չգնա Ռուսաստան, այսօր տունը մնա, ես փող ունենամ իրան տակ։ Հայրենասեր եմ ես։ Անցյալի եւ ներկայի իշխանությունները ցերկերնին զալլադեն ասպես եւ փամը չեն անում երկրի զարգացման համար, անոր դեղը սպասում է մի տուս։ Պարոն Բրոնոզյան, իմ ասածս այդ է, որ իշխանությունը այսօր մի քանի հոգի են, իշխանությունը ժողովուրդը չի, այսօր իրանք են, վաղը միսօր ուրիշը կլինի, ամեն մեկից պատասխանատվություն ենք։ Ազ վիճակին իրենք հասուսած են, ջանիկս։ Ասենք իշխանության ջի անունը ստենք բոլորը։ 2005-ին 2020-ին 15 տարի անցած է։ Եվ 15 տարի անցել են յետքը։ Եվ դագաբին սպասում են ուրիշ ընկերություններ, այսօր Լիդիան է գլա, ուրիշը գլա, կամ սեն սպիրկա հայերը, եկ բիդի կանալ, բիդի Հայաստանը լավացեն, փոխանակ իրենց նստելու, աշխալելու ամեն օր, իրենց հայրենիքը զարգացնելու դեղ, սպասում են ուրիշ ընկերություն, որ ծրի է, 50 միլիոն դոլար դա, որպես ինքնալ ապրի և սե, որ նա է ներդրում է գամ։ Դե դու գստեղ ձեզեք սա ներդրումը, ձեր գործը ինչ է ապրում։ Համաձայն եմ, պարոն Բրոնոսյան, բայց մյուս կողմից էլ ես ձեզ հարց տվեցի ու հարցից պատասխան ճիշտ ասած չստացա։ Լիդիան ընկերության միջի մարդիկ ովքեր են, հայեր են դրանք։ Ես լսեցի, որ համաշխարհային բանկի ինչ-որ սենց բարձ թեմաներով ինչ-որ մարդիկ են ընդգրկված,
Այսինքն եթե սխեման շատ բարդ է, միշտ կասկած կա, թե ովքեր են այդ գործի հետևում կանգնած մարդիկ։ Ես ուզում եմ ինտերվյու հրավիրեմ։ Մեծամասնությունը երկու ընկերություն է, բայց շատ կարևոր բան պիտի Ուրեմն, առաջին ընկերությունը, որ քաշվեցավ, Նյումոնտ ընկերությունն է 2010 թվականին, որ հանքարդյունաբերության աշխարհի ամենամեծն է, քաշվեցավ. Երկու ընկերություններ, որոնք ֆինանսավորում էին VPN-ը, մեկը միջազգային ֆինանսական կորպորացիան, որ աշխարհի ամենամեծ ֆինանսավորման ընկերություններից մեկն է, 2017-ին անոն կալկաշվեցին, 2017-ին իրեն կալկաշվեցին, իսկ ասկե 3 շապատ, 4 շապատ առաջ, ուրեմն Եվրոպական բանկը գա, որ գոչվի European Bank for Reconstruction and Development, գամ վերագարուցման և զարկացման Եվրոպական բանկը, 3 շապատ առաջ անոն կալկաշվեցան, ֆինանսավորում նոր իբրև ընկերություն իմանում ես եւ ուրեմն այս երեք ընկերությունները միջազգային ամենամեծ զորավոր որ գկաշվին գոր այդ երկու ֆինանսական ընկերությունները ջանցված են հանքարդյունաբերության ֆինանսական կորզի մեջ եւ որ այդ ընկեր կազմակերպությունները գկաշվին Ուրեմն ասոնք, եթե ասոնք վստահություն չունին այս ծրագրին վրա, Հայաստանը ինչպես կգնա վստահություն ունենալ եւ դագավին շարունակել ասոնց հետ խոսել եւ թողնել, որ Լիդիանը վերագազմագերմվի եւ այսօր շատ ավելի վտանգավոր գերբով եւ այսօր միշտ այսօր կամ երեք Լիդիանի ղեկավարությունը Փաշինյանի հետ հանդիպեցին։ Նոր գամ այսօր գամ երեք եկան եւ խոսեցին։ Հա, որովհետեւ իրանք հանդիպեցին, դուք երբ խոսեցիք Փաշինյանի հետ։ Ես դրա համար եմ վրդովում, որովհետեւ ինձ մարդիկ չեն ինֆորմացիա տվողները։ Մենք ես Փաշինյանի հետ գապ չունիմ դիրեկտ, բայց ես ունիմ ղեկավարության դարձար մարդկանց հետ արդեն քանի ամիս, քանի դարի է։ Մենք սկսանք մեր ուսումնասիրությունը 2017-ին։ Եթե ասմարտիկը մեզի մտիկ պիտի ենեն, թողնեն, մենք դալիս ենք ինֆորմացիան, մենք իրենց զենքը կուլուխնին չենք կնարտնել, մենք ով ենք, որ մենք իրեն բան պիտնեն։ Իրենք են որոշում անողները։ Բարո Տոնոզյան։ Իրենց քորձն է, եթե իրենք իրենց քորձը լավ չեն անում, պատասխանատուն ես եմ։ Ամեն մեկս էլ պատասխանատու ենք։ Ես դալիս եմ ինֆորմացիա, միայն անիգա կգնամ դալ։ Ես ուզում եմ, որ դուք ինֆորմացիան տաք եւ ճիշտ ձևով տրվի ինֆորմացիան։ Ճիշտ ձևով դնում եմ։ Տնտեսական մասը պիտի լուսաբանվի։ Մարդիկ չեն տեսնում այդ տնտեսական մասի լուսաբանումը։ Եթե աշչապ դքեդեն, ավելի լավ է թողերտան ուրիշները յաբրում։ Աշչապը դքիրություն չի գնալալ, ես ամեն ինչ բերանը պիտի դամ, զամեցնել դամ, որպես ինքը հասկնա, անիկա նույնիսկ անեմ պիտի չի հասկնա, որտև իրենց եդևը ուրիշ ուժեր կան, որ չեմ գիտեր ինչ են այդ ուժերը, որ գբահեն գոր բանին, որտև թե Ամերիկայի միացյալ նահանգները, թե Անգլիան ճնշում գպանեցնում են այսօր Հայաստանի կառավարության վրա, որպեսզի այս ծրագիրը ըլլա, եւ ես, եւ մենք գազմագիես նամակակրությամբ գաբած էի նախկին Հայաստանի Ամերիկայի դեսպանության հետ եւ նաեւ նախկին Անգլիո դեսպանության հետ մեր ամեն դոկումենտները ուղարկած եմ եւ իրենք ամենը գարտացած են բայց եթե իրենք ունին հստակ քաղաքականություն որոնց եթեվը շատ ավելի ուրիշ լուրջ քաղաքական շահեր ունին Ամերիկայի եւ այլն անիգա ես չեմ գիտեմ Նույնիսկ եթե գիտնամ, անոր մասին պիտի չի խոսամ։ Կարևորը այն է, որ մենք իրենք ասերի բնապահպանները, գիշեր ցերեկ դարբեր ուսումնասիրություններ ներկայացուցած են Հայաստանի կառավարության, եթե մդիկ չեն անում, ադիգա ասեթե անկլերեն գսեն something is wrong, բան մգա որ սխալ է։ Հա, ես էլի իհարկե չեմ իմանում, ինձ ինչ որ մեկը լսում է բանը, բայց այսպիսի մտածելակերպով ղեկավարություններ
անցյալին եւ ներկային որ պրոբլեմ պետք է լուծեն եւ հասկանան եւ երկրի զարգացման համար ծրագիր պետք է ունենան ուր է այդ ծրագիրը հայաստանի զարգացման հայաստան սպիր գաբերի վրա ծրագիր կրված է հստակ Սինանյանը արդեն մի քանի ամիս արա որ մենք ծրագիր ունենք որ սպիր կայերը կան հայաստան եւ այլն եւ այլն այսինքն եթե չիգա հստակ ստրատեգիա այդ երկիրը գործվի եւ անոր համար մենք այս իրավիճակին ասած ենք եւ մենք մեր շահը պետք է լավ քիդնանք իբրև ամեն մեկ երկիր իր շահը ունի Թուրքիան իր շահը ունի իր ձևով Ադրբեջանը Իրանը Վրաստանը եթե մենք այդ հասկացողությունը չունենք եւ գտեսնենք որ Եվրոպական բանկը եւ այլն կաշվեցան, ասոնք շատ լուրջ կազմակերպություններ, եթե ասոնք չեն հասկանում, այդ բարակային սխալ ղեկավարություններ են, որ այսօր եկած են, անցյալին եւ ներկայիս, որ եւ մեզի բան, Քոնե Փաշինյանը հրավիրեց բանը, Էլարդի կազմակերպությունը, դիպանյան կոնսուլտացիայի, եւ անոնք հստակ ներկայացին ռիսկերը, բայց անոր համար բանը չեն անում, մտի գրին, մտի կացին, բայց հետո, հասկանալի 450,000 դոլար ծախսեցին նրա վրա։ Այո, հիմա մի ուրիշ հարց է։ Էլի խնդրանք։ Մենք մենակ բնապահպանական վնասների մասին չի պիտի խոսենք, տնտեսական ռիսկերի մասին պիտի խոսենք, որ ներդրումների ծրագրերը կարող են փակվել, եթե մենք սխալ ներդրումներ ընդունենք եւ աջակցենք։ Երկրորդ հարցը, որի մասին ես կուզեի, որ լուսաբանվեր, եւ ով որ Ամուսարի ծրագրի մասին խոսում է, չմոռանա ասել, որ ու դրա մասին հիմա շատ են խոսում, բայց չգիտեմ ինչու չեմ լսում հայկական շրջաններին։ Ջուրը, խմելու ջուրը, վաղը մյուս օր ավելի թանկ կարժենա, քան այդ քարյուղը, բենզինը, չգիտեմ ինչը, ոսկին նույնիսկ։ Որտեղ մարդու բիոլոգիական գոյության համար անհրաժեշտ է թթվածին ջուր եւ սննդամթերք։ Այսինքն մենք վտանգի տակ ենք դնում առաջինը ջուրը, որի միջոցով նաեւ մեր սննդամթերքը, բնապահպանական չի մենակ աղետը։ Եթե այսօր Ջերմուկում կամ Հայաստան մարդիկ ջուրը գնում են, ծորակը բացում են, ջուր են խմում, դե չեն ունենալու այդ հնարավորությունը։ Այսինքն մենք ոսկու, մենք միշտ ասում ենք, ջուրը ոսկու գին ունի։ Այսինքն մենք այսօր, չգիտեմ, կասկածելի քանակության ոսկու համար, այն էլ մեր համար չէ։ Ինչ որ մենք պիտի հարստանա այդ ոսկով։ Անչափ դժվար է այս բոլորը հասկանալը։ Դրա համար եմ ասում։ Ասում եմ, ինչպես վերահսկանում։ Advocacy-ն, որ ասում եք, ես իմիջալ շատ ուրախ եմ։ Այն գործը, որ անում են այդ երիտասարդ, մի քանի հատ երիտասարդ աղջիկներ, մի քանի հատ երիտասարդ տղաներ, այդ բաները, ցուցանակները, որ պահել են, ճիշտ ուղղությամբ էր։ Ջուր, ասում եմ, խմելու ջուր Թեցյանի, այսինքն պարզ ու հասարակ։ Ուզում ես ծորակը բացես, ինչ ես ուզում տեսնես այնտեղ։ Ուզում ես թունավոր այդ բաժակը լցնես, քո երեխայի տաս, քո թորի տաս։ Է Անգլիայում, Ամերիկայում նստած այդ բաները, բաժնի տերերը, նախ չգիտենք ովքեր են, ովքեր որա են, իրանք հաստատ այդ ջուրը չեն խմելու։ Հիմա ավելի վտանգավոր բան կա բաժնատերերի բանի մեջ, հիմա մոտ 10-15 թուրքական ընկերություններ այս ծրագրին ներդրում են անում։ Է հա, հա, ինչի՞ չէ որ։ Հա, յա։ Եվ անունները կրված են, եւ գարավարտյունը քիդե, ամեն մարդ քիդե։ Հետո Դրա մասին խոսենք, հաջորդ անգամ հանդիպենք, խոսենք թե ովքեր են դե թուրքական կազմակերպություն եւ ինչու են իրենք հետաքրքրված։ Որովհետեւ իրենք նպատակ ունին, մենք նպատակ չունենք, այն է տարբերությունը։ Թուրքերը հստակ նպատակ ունեն։ Եվ այսօր ամեն դեր գկրավեն գոր, իսկ մենք դալիս ենք, հող դալու մասնակետ ենք անոր։ Տարբերությունը ասե։ Ամեն դեպքում ես որ մենք մենք պետք է արտնանանք եւ պետք է բայկարենք։ Ուրեմն եթե մենք ժողովուրդը որ ցերկը ձալածը, ասե որ գիտես ինչ, եթե ես բայկարեմ ասորտեմ, ինձի գրնա կորձեն հանեն, գամ ինձի բիդի ինչ գնամ ինչ անեն։ Այսպիսի կարևոր հարցերու մեջ
պետք է մենք տաստանք, որ եւ իշխանությունները, ով որ ալլա, ժողովրդին այդ գաբ պետք է ստեղծի։ Այդ գաբը եթե չլա, բաժանում գլա եւ բայկար գլա եւ բաժանում գլա, որ շատ վտանգավոր է։ Ամենս որ ես գուզեմ, որ մարդիկ արթնանան եւ իրականությունները որ տեսնեն, մենք գտնանք աբակամ ունենալ, աբակայի մասին մի մտածես։ Ոչ թե այսօր դասը դա դվա մեջ այս կամ միլիոն դոլար եկավ, բայց անգե հայրավոր դա ինեն։ Այսօր է լավնաս։ Պարոն Բրոնոզյան, մենք 10 տարի հետո իմաստ չենք խոսում։ Այսօր է մարդը ծորակը բացում է եւ սև գույնի ջուր է գալիս։ Այգիները կտրել են։ Իրենք 10 դարվա մասին են կարևորություն դալիս, մյուս մնասին բանջեն է, ոչ այլ։ Ինչ մնաս տալիս, ինչ ենք 10 տարի հետո իմաստ խոսում։ Այսօր էլ արդեն մնաս են տալիս։ Բայց իրենք ուրիշ շահեր ունին, օլիգարխիաներ կան այսօր Հայաստանի մեջ։ Հա, ուզում ասեմ, պետք չի ասել 10 տարի հետո, պիտի ասել հենց այսօր։ Այսօր ավնաս, այսօրվան սկսել է 10 տարի հետո ավելի շատ առնելու, 100 տարի ավելի շատ առնելու, 200 տարի ավելի շատ։ Այսինքն մենք ինչի ենք հետաձգում խնդիրը, երբ որ խնդիրը այսօր կա արդեն։ Պարոն Բրոնոզյան, կներեք, բայց մեր ժամանակը վերջացավ։ Ուրախ եմ։ Արդեն վերջացել էր վաղուց։ Եվ ուրախ եմ, որ այսպես զորավոր գերբով բայկարում եք, եւ պետք է որ ածեվով լավ, որովհետեւ մենք արդյունքի հասնենք։ Եթե շարունակենք հանդիպել, երբ որ գուզեք։ Այո, շնորհակալություն։ Նախ շնորհակալություն ձեր մասնակցության համար մեր ծրագրին, շնորհակալություն, որ անտարբեր չեք այդպիսի հարցերի վերաբերյալ։ Ու ես մտածում եմ, որ յուրաքանչյուրս մեր մասով պիտի, ասենք, միշտ ասում են կառավարություն, կառավարություն այսօր գալիս է փոխվում ամյուսը, մարդիկ պիտի այդ ամեն ինչը իրանք էլ անեն։ Հայրս ասում էր, ամեն խնդրի մեջ քո մեղքը փնտրիր, ասենք ինչ կար, որ դու պիտի անեիր ու չարեցիր։ Ամեն դեպքում շնորհակալություն ձեր մասնակցության համար եւ աջակցության համար։ Ձեզ եւ մեզի աջակցություն։ Շնորհակալություն, շնորհակալություն նաեւ մեր հեռուստատիտողներին, ովքեր մեզ հետ էին այս ամբողջ ժամանակ։ Ցտեսություն։ Okay.